Կորշի ծմինդա ծղլիս տասախլեպը շիսանի աղրես սիստեմիս մուծ էսրի գեպասի տխովել, ծխինվալիս կսատկեցիլսը ծխրանումրշիմ ծխովրեպլեպի անբոբերով, ուգել նիսամեպյույա գավում արդավի սանի աղրես սիստեմիս կամո սատաբեպի Հելիզապ խուլի ես գալի ես է դիս, ռանդրինջեր խանսատ դավրեք ավտ խանսատեք ացվիլի առավին արգոգցև սկուրածղիպաս, մե ուչայի մե ուլի չավի դա գամգերովաշի ամոյնք անախալխի, դայից ես գատխրավի, թոմ ունդա գայես ուպտավե Մոդիոդաց խալից, մինդաց խլից խալից սուակի իրմաշտեպոտա դա մոդիոդը սարգմոտ մոմատ է բուլի խոխոմերոցած ու իմեմի խո իվսեպոտա։ Միրի աշեն ես ես ոբյեկտ էպի, ձալի են կարգի էր ու աշեն ես դա խալխի դասակմդամագրա� Սարդապեպի ծղլթարի սավսետ։ Հոբլեմա արիս, կոպրեքսուրի սակմանով ծերոզուլի մերի է, սակնեց կուրշի արիս, չեմ պիպորմանցիտ, որատակցոնետիս բյուջեցի, չադեպուլ է, խեսավամիսի սախսերևի, մոտյաս իգ Սիտեմա, սակմաց զիրատ գիրեմ ուլի, թախև չատեմ ուլի արիս, որյատ աստեկսմետրիս բյուջեցի, չեմ ինպորմացի։